Հետաքրքիր օրինակ բերեցի, որ պատմում էին մի բանի անդրադարձա։ Ճիշտ է, կինը ասեց, որ հայոյի մեռին, ոնց որ Սուրբ Գիրքն է ասում, ով ամուսին գուցե դու պատճառ լինես կինը տարի կամ ով կին գուցե ամուսնուտ ապրելու աստծոն ենթարկվելու պատճառ։ Ահա, այդ կինը ասում է հայոյի մեռին, բայց մի հետաքրքիր բան, չլքեց ամուսնուն։ Եվ քո ասածի մեկ նույն կնոջով էլ երեխաները արեկան։ Շատ լուրջ բան է։ Հետաքրքիր է։ Հա, ինքը կարծես ուզում ամուսնու վիճակը թեթևացնի, հայրենի։ Հա, էլի գոնե այդ մարմնավոր տառապանքը։ Բայց ի՞նչ անի, ասում թողնում է։ Ապրես։ Դե ինքը գիտեր, որ հայրենի կներան այստեղ սկան։ Ուրիշ ձևի մարդ չուներ ճաշելու։ Գիտես, մենք բոլորս իմանանք, մահը, տառապանքը, ամեն ինչը, ոնց որ են անգամ ասեցի, օրինակ մարդ կասում է, ես էս էի արել, որ սենց եղավ, յուրաքանչյուրս մեր մեղքի համար պիտի զգուշավոր լինենք, ինչու, տեսեք, այստեղ մեկ հաշվում ենք, քանի՞ս են դառնում, եկեք հաշվենք, 2, 4, 5, 10, 12, 14, 15 հոգի, 15 մեղք, և տեսեք ինչ էրա բերել աշխարհ։ Ճիշտ է, ոչ մեկս չմտածենք, թե այս աշխարհի բացասական բաները աստվածական մեծ է։ Աստված ոչ մեկիս չարիք չի կամենում, բայց աստված օրենք ա դրել։ Եթե մենք չար ճամփան ընտրենք, ինչ կանենք, չարիքը մեր վրա կգա։ Ինչի՞ց զուգահեռ կարդում ենք առակած գիրքը։ Առակացում պարս գրում ա, իմ ճանապարներով գնաք, ինչ օգնություններ կվայելեք, իմ ճանապարից հակառակվեք, ինչ անեծքների կհանդիպեք, ինչ պատիժների կհանդիպեք, և մենք ոչ թե աստված պատժող ա պատժում ա, աստված օրենք դիր աստված ա, մենք իր օրենքը խախտում ենք ու պատիժը ստանում, կամ ընդհանուր մարդկության սխալից այն մյուսն են, ասում է արդարին ու ամբարիշտին, պատահած, դիտվածը մեկը, ամեն ինչ կարալին, օրինակ մի չար վարորդից մի բարին էլ ա դուժում, ինչա, այն մարդը մտածել ա, օրենքով իր ճանապարհնան, բայց չարը չի կարողանում վարկյաններ համբերի ու մի ամբողջ վթար, գուցե եւ մարդկային զոհեր, աղետալի վիճակներ, ինչ ա, էլի մարդու առածնը։ Մարին էլ երևի չիմացար էլ ինչի մասին ա խոսքը, հա, մեջտանք մինչև ասեմ, ես չեմ անկում։ Ասեմ։ Օրինակ ես տերի գրքից եմ այդ արխիվ տեղճարել։ Ահա։ Ստեղ ասում է, որ կանչում է բանին, թագուհուն Վաշտի որ գա, չիրնում, հլը նայեք ինչ ասում։ Այն ատեն, ուրեմն, Մեմուկան թագավորին ու իշխաններուն առջև ըսավ, Վաշտի թագուհին ոչ միայն թագավորին դեմ, հապա բոլոր իշխանների դեմ ու Ասվերոս թագավորին բոլոր գավառների մեջ եղող բոլոր ժողովուրդների դեմ հանցագործեց, որովհետև թագուհին արածը բոլոր կիների մեջ տարածվելով, անոնք իրենց այրերը պիտի անարգեն ասելով, Ասվերոս թագավորը հրամայեց ու Վաշտի թագուհին իր առջև, չեկավ, բայց իր արջև գա, բայց նա չեկավ, 23-րդ տունն է շարնակում ու երբ թագավորին հրամանը լսվի իր բոլոր թագավորության մեջ, որ շատ ընդարձակ է, բոլոր կիները մեծեն մինչև բզդիկը իրենց այրերը պիտի պատվեն, այսինքն այդ մի կնոջ, որ կանչեց արի իրա չգալու անհնազանդությունը, կարար վաղը բոլոր ընտանիքների համար վատ օրինակ դառնար, դրա համար ասեց, գարկաններ թագավորի առջև ու չեկավ, ասին հրաման արձակի, որ իրան բանից թող, իրա փոխարեն թող ուրիշ մեկը գա, որովհետև իր այդ օրինակը վատ օրինակ կարա լինի։ Ոնց որ ընտանիքի բան չի ինքը։ Ուշադրություն դարձնենք, այս Վաշտի թագուհի պապը, տես, իրենք չեն գտնում, որ Վաշտին սխալ ա արել, վախենում են, որ վաղը իրենց դեմ կանայք կմբոստանան, ճիշտ ա, ոչ մեկը չի ասում,
Վաշտին սխալա արել։ Ասում անհնազանդություն բան։ Դեմ չեմ։ Հա։ Անհնազանդություն, բայց սխալի մասին չեն բանանում, հապա ի՞նչ, որ վաղը Կանչելա չի եք, հա։ Բարև ձեզ։ Մնացած ամուսիններն էլ իրենց խոսքը չեն կարող առաջ տանել։ Որտեվ այո, այդ վատ օրինակ է առնում։ Հա, վատ օրինակ կլինի։ Եթե տեսեք, այստեղ սխալը չեն քննարկում, բայց ընդհանուր հասարակական վիճակը քննարկում են, չէ՞, որ կարող է մեկը չհասկանա, Վաշտին սխալ չէր արեց, ես սխալ եմ անում եմ, դնելու համահավասար, Վաշտին իր արածը անցկացրեց, ես էլ իմը դնեմ ու անցկացնեմ, ինչ կլիներ, հասարակությունը կտուշեր, եւ ընդհանուրը հասարակության օգուտի համար ասեցին կամ մեկ, պիտի դեմը առնվի։ Միտքս պարզ եղավ։ Բայց այդ քրիստոնեական ինչ-որ բան չկա դրա մեջ, չէ՞ դա մեջ, այդ ընդամենը մեջ։ Այստեղ լսելու այլերին ասում եմ։ Այսօր հալածքանի կունի։ Ասում եմ մեծ են մինչև պստիկը իրենց այլերը պիտի պատվեն։ Այդ բանը ասում եմ։ Շեֆ կանի։ Առաջ դիք։ Թագուհին է դեր, ասենք հալածքանի կարա ունենա, մի հատ նա թագուհի։ Քրիստոնեականն է, որ մենք այսօր հենց այդ բանից գինաս ինչ անի, թող օրինակ առնի վատ, մենք հանդուրժում ենք։ Ասում եմ ես ինչ անեմ, գնացեք իր այդ հարցերը դուցեք։ Օրինակ ես չեմ, սաղը դեմ մեջ ինձ ոնց է դրսնեմ, չէ։ Չէ, օրինակ, բայց ես բան պատմեմ։ Ես կան տարի չի եղել մի բան, որ մի բան ասեմ չանի։ Ես սրանով ինքից պապանձացնեմ, ասում եմ ես Աստծո օրենքը պահում եմ, ես դու իմ գլուխն ես, կաթի նման ես պահի, թե ամլետը ինչքան է կարող պահի, այդ էլ արդեն պահ հարցը, բայց սա լուրջ պրոբլեմ է։ Ես որ մեկի մի պատկում ասում ես, դի դրականը չէ ասես, ես ինձ պապանձացնող վիճակը։ Այստեղ քրիստոնեականը սկսի է, որ մենք հասարակության արժեքներին այսօր բանատեղ չենք դնում, բայց ուզենք չուզենք, մեր ընտանիքը ցանկացածից հասարակության մի փոքրիկ մասնիկն է կազմում։ Հասարակությունը ինչպիսին որ է, մի օրեն մենք ենք այդպես դառնում, ճիշտ է թե չէ։ Օրինակ, ընդհանուր ջուրը ներկել են վարդագույն, ցանկացած կտոր սպուն քցի մեջ է, նույն գույնն է նստանում, մեծ, փոքր, հաստ, բարակ, ինչ նշանակություն չունի։ Ու եթե ուշադիր լինենք, այսօր հասարակությունը բաներ է հանդուրժում, որ մի 20 տարի առաջ իսկ բար չէր հանդուրժում։ Սեմյատ, որենք են կա, որ խնդրում եմ, նաև հյուրասիրվեք, այս հրոցի օրենքը կա։ Երբ որ խամորի մեջ թթխամորը գցում ես, ինքը տարածում է, բայց այդ թթխամորը կարող պատվանել է տարածում։ Մենք չէ պտի այդ բանին համարժողը։ Եթե Աստված ինձ լույսը դրե, ես ազգի մեր կամ աղը դրե չէ, եթե այդ աղը անհան բաներ է տարածում, ես ստացնում եմ ոտի կողանը։ Աստված թագավորական օրենքներ է դեր խաչիկ, հենց թագավոր, որ ասում ես, ես մեր մոտ նախադա թագավոր չի, Նիկոլայ II-ը ախմախ բաներ արեց ու Աստված Ռուսաստանի խփեց, մինչև հիմա Նիկոլայ II-ին այնքան են պաշտում, սրբերի կարգը դերին, էսի իրանց դարձնելու է քրչ աշխարհի մոտ, Հիսուս Դատաստանը անել է, ասելու է լարիք դե։ Եթե մենք սարկած չեմ է, օրինակ, Իտալիա զորքավարգի խփել է, թե ինչ գործում ես, Իտալիան, դու նստել ես Ռուսաստան, Ֆրանսիա, Իտալիա, Աստված պատշելու է, Աստված իրանց անձնական գործերով և հասարակական երևացող մարդիկ իրանց արարքների համար անհնար է պատասխան չտանել, չնորմանը։ Մի միտք էլ ու անցնենք առաջ, օրինակ, այս որ Վաշտի թագուհունը, այսինքն մարդիկ կոչումներից օգտվում են,
պիտի հաշվի առնես նաև այդ կոչումը հասարակության մեջ ինչ բան նպատակի կծառայի քո արածը, քո խոսածը, քո վերուգիրը։ Եվ եթե մենք այսպես բարգում ենք, էլի հարգում ենք Աստծո օրենքը, որովհետև Աստված այս երկիր մոլորակը մեզ հանձնել, որ իշխենք, որ շենացնենք, որ նպատակային օգտագործենք, ու այսօր երկիր մոլորակը օրինակ, որ մեկ-մեկ խոսում են, չէ, այդ քո ասած միջուկային էներգիան էս մեկ, այն մեկ, ինչի սկզբնական գիտնականները, որ հայտնաբերել են, հենց հաշիմներ են արել, որ մարդը կարող ասա իչարը օգտագործի, չեն ուզել տարածվի ժողովրդի մեջ։ Իսկ ներկանից տարածվեց փորձեր, օրինակ Հերոսի ման Նագասակի մարդիկ նստել են, միակ իրանց բաները եղան, որ մեկը որոշեց, այդտեղ պիտի այդ զենքը փորձարկվի, ինչ հետևանքներ թողնում։ Այս մարդիկ ընդհանուր մեղքի ստարապեցին, չէ՞, բայց հենց իրենց արածը չէր։ Մենք պիտի իմանանք, որ իմ մեղքով կարողա կներես, էլի, խաչիկը դուժի, համլետը, բայց էլի ես պատասխան պիտի տամ Աստծո առաջ։ Անցնենք առաջ, Քոհար։ Ես ուրեմն այս Ռաքաբյանների ընտանիքի մասին հիշեմ, որ Աստված Երեմիա մարգարեն ասմադիմը Ռաքաբյանների դինը գիրի ասա խմեցել, ու իրանք հրաժարվում են, ասում են մեր հայրը պատվիրել, որ գինի չխմեն, ենք իր ասացը բանը։ Ու հետո, որ Երևան են գալիս ճանապարհի միատարցանք քարից արջուկա իրաձագերի հետ, ես նկատել եմ, որ վարորդներից շատերը գալիս են մտեղ, ասնում սիգնալ են տալիս, հարցրել եմ, ասել եմ, ասնեմ, թե սիգնալ տալիս, ասում հաջողության նշան, ասնեմ, որ սիգնալ չկա, ինչ կլինի, ասում չէ, հաջողություն ա, ասում եմ, դե քարը քեզ ինչով պետք է օգնի, դե հիշեցի, ասում եմ, որ մարդը մի բան ա հնարեն, լրի մասսայական ոնց են ես, ասենք, որ չան են, ով պետի տուր անի, բայց մասսայան ա պահում են, էլի պահեն։ Ասում եմ, բայց ես Աստծո պատվիրա մտեն ասես ձեր բանում եմ, որ ասեմ Աստված ասե, իսա պտի անեն։ Որտեղ հիշեց ես Ռաքաբյանների ընտանիք, որ Երեմիան գնում ա գինի առաջարկում, բայց իրանք ասում են, մեր հայրը մեզ ես ձեր պատվիրել ա։ Մի օր տրանսպորտը մի քին խոսում էր, էդ էլ վրես շատ ազդեց, ասում էր, կյանքը ծանուն չեն ծանի, տարիքով կիներ, ասում էր, իմ պապան չի սիրել, որ աղջիկը ծանուն ծանի, ասում ա, երբեք մեզ չի ասի, հանկարծ ծանուն չծանի, բայց ասում ա, ես հիշել եմ, որ ինքը արտահայտվել ա ընդամենը, ասել ա, չեմ սիրում, որ աղջիկը ծանուն ա ծանը, իսկ իր աղջկան չի ասել, էլի դու ումիկ ծանի, ասում ես ուղարկի լսել եմ, էլի, որ հայրիկս ասում էր, չեմ սիրում, որ աղջիկը ծանուն ա ծանը, ասում ես կյանքում ծանուն ծանած չկա, մի պապան չի սիրում, պարիկով կիներ, թորը կուներ ար։ Այդ ձեվը մի այս Ռաքաբյանների օրինակը դենց հիշեցի, Երեմյան առաջարկում ա, չեն խմում, ու հիմին չեն խմում, հետո ասում ա, Աստված ասում ա, որ Ռաքաբյանների ընտանիքից իմ առջև կամ նորմալ պակաս պիտի չլինի, բայց սրանից առաջ ասում ա, տեսեք, որ իրանց հայրը պատվիրել ա անմեջ, չէ՞, ոնց որ Եբրայեց Սուղերց մեջ ասում ա, մեր մարդն ա, որ հայրերը, որ մեզ խրատում են, պատկանում ենք, որ չափ ավելի պիտի հնազանդենք հոգիների հորը ու ապրենք, ասում ա, նրանք մեզ կարճ օրերի համար են դաստիարակը, մեր ծնողները, բայց Աստված հավիտենականության համար, որ այս սրբությանը հաղորդացվեն, դեպի, ու ձեզ Աստված ասում էր, որ տեսեք, իմ ասած ինչ է քնազանդան, որ նրանց իր ծնողն ասել ա, մի խմի ու չեն խմում լինի, ասում ա, բայց ես մեզ պատվեր էր տալ, չէ պահում։ Միայն բան մտածեցի, օրինակ, մեր ծնողները լավ են եղել, վատ են եղել, ինչ չեմ ա, բոլորիս ծնողները ավելի լավ են եղել, քան հիմա ծնողները կտենում, բայց հարցը ուրիշ ձև եմ ուզում տնել, իրանք անվտանգ մեզ պատգամ չեն թողել, իրանք չեն ասեսի, մենք մի հատ ուրիշ հեր ունենք, մեզ սենց ասել, լսեք, բացի ասենք, ես հենց մնացածին չգիտեմ, Ջեմայի ծնողներից, են էլ իրա պապուց, այսինքն ես էլ մեր, մենք պտի հասկանանք, որ մենք ես ահումով մի քիչ ծանր դժվար ժողովուրդ ենք, մենք մեր պապիներից, տատիներից, հորից, մորից, հերս մերս իմ միջացում են դարձել, ես որ գնացի մկարտելու խանդը էին, ասնեն էտ ինչ բանը, ամոթել է, այսինքն իրանք է տարիքով մարդիկ են, փոքր չեն, 70-ից
սա ես չեմ իրենց բախարակը, բայց այդ ինչի պտի ես իմ հորից չլսեի, որ աստուս բախինա, իրականները պահեմ, այդ ծամոնի նման։ Արդուր։ Ես միակ դրական օրինակ վերցրին, այդ բացասական, առաջ բացասականը Կայինի ընտանիքը։ Երբ որ ինքը աստուն ներկայությունից հեռացավ և իր ընտանիքը վերցրեց, իր ողջ ընտանիքը, ընդեմ նա քաղաք ստացեց, կենտրոնացավ գրել այդ երկրի վրա իր ամիջոց հիմնավորելու, սենց ամրապնդելու իր դիրքերը, լրիվ աստոպատիրանների զուրկ հասարակություն ստացվեց, և Ադամի մյուս ողջին, որ ավելի փոխարեն ծնվեց Սեթի ընտանիքը, դրա դա երբ որ իր ողջ ընտանիքը իրանք սկսեցին տիրոջ անունը կանչել։ Կանչում են տիրոջ անունը, որ աստու պատվիրաններով ապրեն, իրանք ուշտ այս հասարակության մեջ, ու տենց իր գրված արդեն իրանց ազգատողմը, որից է մոյը ծնվեց, և իրանցից սերում մնացել ժամանակ։ Այո, շատ կարևոր է, ես ապրում եմ, իմ սերմիթին օգնություն կլինեմ, թե անեցք, շատ լավ օրինակ էր։ Հետո մի հատ էս խաչի գեղ որազատ էդ անվնական իզոտոպի նման, առաջի բազմականության էդ նախաբերմը համեքն էր, ու կին առանք, անվնական էդ որ ընտանիքի պենց։ Օրինակ թողեց։ Այնքան գովեց, որ երկես, ասանք տսեք երկրեմը։ Համեքի սերում ես էր այազիրը դավում։ Ես ժեմանք ու միշտ ես սերել եմ ընտանիքի մասին մեր կարտորոշություն, որ կարտացին եմ շատ ադուրուս եկեր եմ, որ Աբրահամը Իսահակի համար Պաներանը, Ռեբեկա են դիտեց, ես միշտ զարման մի ամենք կարտարություն եմ, լավ ես ասմ եմ ինչ հավատ իմ արդիկ են էղել, ոնց են կարեցել այդ մանը, ես տենում եմ, որ իրանց սկարանք ենք շատ բանցով են, առատը խոնարություն կա, հավատարմություն կա, հետո իրան ծառան ինչքան եմ ստանում, ես անկեղթ եմ ասում շատ էր դուրս եկել, հետո միշտ մտած մի ասմի, լավ դե Իսահակը չի տես եղել բեկային, բայց ծառան գնաց, բայց Իսահակն ասում կարող ես չաղանեմ, հետաքրքիր էր, որ ես տենց բանի անում, Ավոտքյան ու մամուսնության համար բան, հետո ասեցի, ճիշտ ասած վախենում է, որ ասեմ կոկան կտորին, նտացի մի ասեմ մեջ, ինքը ինձ անձ լավ գիտի իմ ճաշակը, ու ինքը իրականքը ենքան լավնա, որ ինքը ում է ծույստա, որ ես իմանամ իրականքնա հաստատ կահավան է, ու պարկ աստու տենց է լեղա, ես շնուրակ ալեմ աստուս, որ տենց հետաքրքիր ընտանիքի մասին շատ Ինչև էր չիպվանը։ Ես հերս սաղս ախ ենք անում, ասեր ջուր բերեք մինում, ունթանասում նարկով, ասեր էր նա ջուր բերեք բերեք։ Մի որ ասեց ջեմային ասատուգը, ես չի էր հրաման։ Չմային առակ գնացեք, ասեց վագը բերեք գերնեք Երբ որ մենք գնացինք եկանք, ինքը չհարցրեց ինչ է էր, խին, գիտեր, Իսահակը այդ աստվածային այդ առաջնորդություն աղոտքով վերցնում էր, այդ գծի մեջ ընգած գնում էր, չեմ ամ կարացա մինքս Եվ այդ կողմը, եվ մյուս կողմը նայենք, չէ, մյուս կողմը նայենք, հնասանդություն է, իրեն տվեց տգեղքին, իմ աստությունի ձուրքին, չխոնարհողքին, Սմա չէ, հնասանդությունն է ավիզովից, այս նրան էլ էլի լավ ամուսին տվեց, Ռեբեկային։ Բանչուն եմ, այո, երկուսի երկուստեք վստահություն եք բերեց նրան, որ ամեն մեկը իր բանով լավագույնին անդիպեց,
լավագույնին։ Օրինակ, այս վերջերում չգիտեմ ինչի հակոքն է եղել կյանքիս հետաքրքրող մասը, ուզում եմ մի անգամ էլ դնեմ նայեմ, սիրեց Ռաքելին, բայց Ռաքելի հորտնից դուրս գալուց ուշումիտ կկուպքեր իր։ Հա, և որ նայում ես, ասում եմ, դերսային համար հում նյութա, բայց ուշադրությունը զբաղեցրել է։ Հայր, տեր հայրը, տեր հայրը, իրայր կան, չէ, տեր հայրը բանից որեկել էր, Միհար գոյով, Ստամբուլի տեր հայրը, չեմ լսել, տամ չեմ էլ, չէ, ասում եմ, դերսայ հում նյութա ինձ համար, ուղակի մտքիս մեջ դնում վերցնում եմ, ուզում եմ այդ պահերը լրիվ նայեմ, ինչ եղավ Ռաքելի այս քայլերը, ծավակները որ մեծացան, չէ, այդ քայլից էլի, ամուսնուքորը վիշտ պատճառեց, հա, ինձ էլի էլի բաներ չգիտեմ ինչ որ այա, այսի դեր կիսատ պրակտող էստեղ մնա, գնանք առաջ համլետ, ունես բան։ Ես ամուսնիների մասին, ես միշտել ունեմ էլի իմ կյանքնը, ունակ, ես որ այդ բան ասի, որ տենց քննադատը մեզ հրամբակոցը մեզ բան, եսի բանը էլի, ես միշտ տեսել եմ, որ էդի իմ մեջ մարդ կամ կլուղ կերտելու բանն էղա, ես միշտ պատասխանատվությունից աշխատել եմ ենս լուծում տան, որ պատասխանատվությունից գուսապել, բայց այդ քննադատությունը օգնելա, որ պատասխանատվություն շաբակ եմ գնամ, հետո եղբարակցության մեջ է պեծ ամիս, չեմ մի մասը երևի գիտեմ կամ չգիտեմ, ես երեցությունից որ դուրս եկա, ինձ մի օր ժողովի կանչենք, որ հայտարարում են, որ եղբարակցություն վիրակողոցը ավանդելը ծերմ ենք, այդ շատ վրես ասեցել, ասել լսաղը կենացեք ձեր տանելը, դուք ես եղբարակցանը դորշում եք, ոտե ուրիշից աստծուց հանձնաս տանտեսությունը, կո տանտեսությունը չի դուր դրմես, պակես, պացես, ոնցուսս անես, ես էլ մի ընտանիքը, մեր ընտանիքն են մի ատը ընտանիքը, երբ որ ես ջեմայի տասերը մինչև անհանձնանալս դսացան էի, ես որ շատ սխալներից մնանատ է դերեխեքի պարտ տարիքով, մենք խուծապենք, շատ-շատ սխալներից չում տվել, որ ահոթանենք աստված դզին, եվ ես որ որ երեխեքի տարիքը, այդ անցումային տարիքը շատա ինչ էր, պետությունը արդեն 13-ն է հաշվում, չէ, որ կանքը կարը վերսեգորի։ Նայակ, դերսեգ որ մենք 16-17 տարեկանում ենք, սա շատ պատասխանատվություն ապերում, շրջակարգ որ մենք ես որ հասնք բանը վերցրել են, հաշվի չէ կոգել, բաները խոսում հեռախոսը, դելավ հա չխանգարել կեզ բանքը, ասիքը դու ուզած չուզած, մենք համարը սոտովյով տեսել ենք, շատ քիչ ենք սանում, այդ բաներ կա հասարակություն պարտադրում, մնցնում է կեզ շրջակարգի մեջ, ես կարևոր բաներ են ենք, բայց իմ վրա ամեն էլ շատ Պողոսն է ազդել, որպես ընտանիքի նմուշ, երբ ես ացիս թղթի մեջ, որ ներկայացնում է Քրիստոսը ու եկեղեցին, դերկու բանը շատ ասեմ, ես ասեմ, եթե ժամանակը չեմ խանում, օրինակը բերեմ, երբ որ ես դարձի եկել, ես ահանդավորները կան, մեր հոգի գավեստականները մեզ ասում էին, փողոցում կնում ես, մեկը կնգանդ խաթում է, ինչ կան ես, ինչ գիտեմ խանում էին, ասում ես ես բան չեմ անել, ավոտ կան, թո խաթեն ինձ ի բան չել էին, հիշում եք էլ, հիշում ես չել, որն այսօր կանը տենց եկեղեցին, մեկ հետ երբ ես ացիս թղթի մեջ ասում է անձը զոհի կանը չէ պրկելու համար, որ տենց առիտներ կիչ արվում, բայց
երբեմն մենք էլ այդ հոգեկավեստական այդ քրիստոնյաները նման սկսում ենք։ Սա շատ կարևոր հարց է, որ Քրիստոսի նման սիրեց եկեղեցին, մոտ կնոջը, ոնց որ Քրիստոսը սիրեց եկեղեցին։ Այս երկու բանը, որ առաջինը շատ լուրջ հարց է, որ ընտանիքը ամրությունը շատ էական է, երկրորդ որ եկեղեցին էլ ընտանիքը, որի գլուխը Քրիստոսն է, ու մենք այդ գլխից պետք է սնվենք։ Այս ընտանիքի հայրության հարցն էլ նա, որ երեխեքը պիտի ինձ վստահ են, օրինակ այս Ջոշի բանն էի կարդում նոր, ասում է, ես 9-12 տարեկան հայրս սերական անբարոյություն արել, այդպես շատ պատ, չէ, մարել արել էսի, ինք ասում է, ես գնացի մորս պատմի, մերս չի հավատացել, հիմա էսի մեծացել է, ընտանիքը կազմ է, նախ վախեցել ամուսնանը բան, ասում է, Աստված սրտից դու աշխարհի ամենամեծ քարոզիչն է, 1500 համալսարանում դասախոսություն է կարդացել, ասում է, որոշեցի ես ամեն բաները մարդկանց պատմեմ, որ զգուշացնեմ, ու այդ դասախոսությունները ես մի ամսից կբաժանենք բոլորիդ, կտենաք սերական կյանքի, վարակների, այլանդակությունների մասին մենք բան չգիտենք ու չենք կարող մեր երեխեքին սովորեցնենք զգուշացնել։ Այսօր դրա մեջ աշխարհը բան չգիտենք ու այս մարդն ինչ է ասում, ասում է, այդ պետությունը չի ուզում դու իմանաս, ու ինքը հայտարարում է, այսինքն այս սերը իսկական սեր է, դի պահպանել, օրինակ գինս ներվայնը, որ վերցնես, 90% ես եմ մեր ախուր, այդ ներվայն իրանց ապրոմներ պատճառելու համար, ստրեսների համար, ես սիրել չի նշելում, ես քեզ սիրեմ եմ, ինչ-որ լոզունք, սա պահպանությունը, նա Աստված, որ մեզ սիրում է, մեզ պահպանում է։ Սա ձեզ կպնող իմ աշկի բիբին է կպնում, չէ՞։ Չիմացությունը, իմացողը քեզ կարող է ընտանիքը դրսից ղեկավարի, այն ովոր գիտի, այն ինչ-որ դուք չգիտեք, ասենք ամուսին դիտով, այն, իսկ ովոր գիտի, այն ձեր ընտանիքը արդեն կարանի ասենք փորձառուկի սուրը իրա չարնու պարտակներով, որ ասենք շատ բան գիտի, քան իրա տղերը, չէ, կարա հարցի վրա իշխող թե իր գրավում, բայց այն չի հարցը, հարցերն է, որ այսօր մի քիչ ուզում են սեփական ռեֆորմեր անել, այսինքն ամուսնական անհավատարմությունը հեռուստատեսությամբ ու մինչև ամուսնանալ սեքսով զբաղվել է ճահելների մոտ, երիտասարդների մոտ, որպես կյանքի նորմայա պատմություն։ Մենք չուզենք հասարակության ուժ միշտ դեպքում կլինեն անհավատարի կանանք ամուսիններ, ուզենք թե չուզենք աղջիկների մի մասը սեքսով զբաղվում, մինչև ամուսնանալը, տենց է, կյանքը տենց է, բայց այդ չպտի քարոզվի, էլի, որտեղ էդի արժեք չի, արժեքը մաքրությունն է, կուսությունն է, մինչև ամուսնանալը, որ ասենք հավատարմությունն է, էլի, այդ հավատարմությունը, ամուսնական հավատարմությունն է արժեք, էդի պտի քարոզվի, այդ մնացած երևույթները կան, ասենք մեկը դատապարտում է, ես ինքս չեմ դատապարտում, որոշ երևույթներ, նա գտնում, որ մարդ կարա իր ընկերու հետ սեքսով զբաղվի, բայց կարող է հենց իր ընկերը չամուսնանա, ու դա տրագեդիա է, էլի այդ մարդկանց համար, այդպես տրագեդիաներ կյանքում կան, բայց դա կյանքի նորմալ չէ, էլի դա քարոզելու բան չի, որ այսօր քարոզենք, ահա, ուրեմն մենք պիտի ընդունենք այսպես, որ որս ինչ ընդունում են կամ չենք ընդունում, սա հարցի մի կողմն է, բայց կա բացարձակ ճշմարտություն, որը բոլորս պիտի ընդունենք,
որպես դոգմա։ Այլապես ինչ կլինի, կլինի այն, ինչ որ այսօրվա հասարակությունում գոյություն ունի։ Այսինքն, ոչ թե մնում է Աստծո բացարձակ օրենքի ճշմարտության արկայությունը, հապա այսօրվա բանը ես այսպես, ես է ամեն մի ես մի ձևի ա ուզում։ Բայց բոլորիս գիտակցության մեջ պիտի շատ կոնկրետ նստած լինի, որ իմ եսը դեռ չի բացարձակ ճշմարտությունը։ Ես պիտի ձգտեմ բացարձակ ճշմարտությանը, ինչու՞, որովհետև եսերը բերում են սերունդի ամպում։ Բայց բացարձակ ճշմարտությունը առեսով, ոնց որ քանի օրինակներ քննարկեցինք, բերում են ինչի՞, վերելքի, վերելքի։ Եվ մյուս բանը, ես ամեն ինչ եթե տամ իմ սերունդին, բայց չտամ հոգևոր բարոյական վերելք, ինչի ա հավասար, ողբերգության, ողբերգության, որովհետև այսօր մարդկանց ոչ հարստությունը, ոչ դիրքը, ոչ տարիքը, ցանկացած բան, ինչի վրա որ մարդը կարող ա հենվի ու ասի սա ա իմ հենարանը, եթե Աստծո օրենքի, կարգի, կանոնի վրա չի, ինչ ա լինում, հրկում ա, հենց քո հենարանը լինում ա այդ սուզանավը, որ քեզ տանում ու խորտակում ա քեզ շատ օտար մի օվկիանոսի հատակում, ճիշտ ա։ Արամ։ Ամեն բանան այդ չարությունից չի լսում, կնոջը չի սիրտասում ար մանսը։ Դա է շատ գեղեցիկ օրինակա, որովհետև հիմա այսօրվա այս գլուխը, որ ասեցի ինտեր մի գաղտնիկա թողել ես, մի բաղադրատոմս, որ ասում ա իրարու հնազանդ եղեք, ինչու՞, ամուսնական կյանքում դա էլ ա շատ կարևոր, մենք անընդհատ չպտի գնանք, տեր ու ծառա, սենց գնում ենք, Էդի բերում ա իսլամ, բերում ա կրակաշտություն, իսկ Աստված գիտի, որ մեզ բոլորիս բանական էակներ աստեղծել, հետո երբեմն կինը իրեն չի տեսնում ինչ-որ կա, ոչ էլ ամուսինը իր իսկական էությունը, կողքից շատ շուտ ա դա նկատվում, Աստված դրել ա զույգին, որ ինչ անեն, իրար բալանսի մեջ պահած գնան, և հաղթում են բոլոր են ընտանիքները, որոնք ես բաղադրատոմսը, այսինքը իրար հնազանդ եղեքը օգտագործում են, ինչ ա լինում, շատ մեծ օրհնություն ա լինում, անգամ եթե Սուրբ գրքի ճշմարտությունն էլ դնենք մի կողմ, գնանք մարդկային իմաստությանը, ասում ա ինչ կան խելոք, կլինես մի անգետի հարցրում, ինչի՞, կարող այս անգետ, անգետ, անգետ մինենց չէր բանասի, հա, որ դու երբեք չես նկատել, և մյուս բանը, երբ մենք մեր անձը խոնար ենք պահում, օրինակ տեսեք Հիսուսի առաջին քարոզներից, ինչ էր, ոնց որ իր հրամայականը, խոնարվեք, հեսեվեք, հա, հնազանդվեք, հպատակվեք, ինչին, մարդը Աստծոն հպատակվելով, օրինակ ես որ, այդ օրինակը բերեմ էլի միքը շարունակ եմ, շատ շատ էր ասենց պարդ պարդ, ես ես ինչի թիկնապահն եմ, Եթե դա այդ մարդու համար այդպես պատպաբերա, մի օր հեջ չեմ մորանում, երեխաները փոքրեին, գնացի պալիկլինիկա,
Այս նևրոպաթոլոգը կամ չի ասեցի, լսել եմ քո մասին, որ դու քրիստոնյա ես, հա? Չի, հա։ Ասեցի, երբ դու գտնում ես, որ ճիշտ ճանապարհ ես ընտրել, ասեցի, ան փոխարիների ճանապարհն եմ ընտրել։ Ու ասի, կուզես խոսենք, թե իմ ճանապարհը քո ճանապարհներից ինչ կան լավ, չի ասեց, կարող ա ես էլ փոխվել։ Հա, իրոք էտենց ասեցի։ Մի քիչ էլի ես ծրուցի, սենց հարեց, ես լավ կոմունիստ եմ։ Քո նման համոզմունք ունեցող մարդիկ, եթե կոմունիստական շարքեր ունենեն, ասի կոմունիզմը լավ բան ա, հա, ասես, դրա համար ես ուզում եմ հետ շարքերը սենց զիրմեմ քո նման մարդկանցով գնամ, ասի դե ուրեմն իմանաս քրիստոնեությունը ինչքան լավ բան ա, ես էլ ուզում եմ հետ շարքերը զինվել, ասես գնանք առաջ, բանը, ասի, որովհետև մարդը իր արարումից սկսած առանց Աստծո չի կարողացել ապրել, բայց մարդկությունը մինչև 20-րդ դարը կոմունիզմ ապրեց, չէ՞, գոյատևեցի, բանչի եղել, ու հետո էլ երևի որ վերանա, իրի բան չէ, մի բայց հենց քրիստոնեությունը վերանա, մարդկությունը լուրջ բանի դեմ կգանի, ասում ահն, ինձ պատմել եմ, որ դու այս ենց, դու կարաս քո դիմացինին վերցնես ու քո ուսմունքը տանես առաջ, ասում եմ լավ, ես իմ ուսմունքը տարա առաջ, ձեր ի՞նչն ապակասում, ի՞նչ պատճառի եք հանդիպում, մտածեց, մտածեց, ասեց քրիստոնեությունը բարդ բան ա, քրիստոնեությունը բարդ բան ա, այո, երբ չես փորձում ինքը, քրիստոնեությունը շատ լավ բան ա, հեշտ բան ա, երբ դու փորձում ես ու տեսնում ես Աստված քեզ ինչ իրա բանես, չէ, այո, շատերը այդ վախից, որինակ, ասում ա բարի եղեք, չէ, շատերը, ես շատերից եմ լսի, ասում ա օրինակ Աստված ուզում ա մարդիկ բարի լինեն, խար ես բարի չեմ, շատ լավ ես ասում, բայց այդ բարի եղեք Աստվածը քեզ ուժել ա տալիս, որ դու բարի լինես, այսա չեմ փորձարկում, դժվարը փորձարկում, վախենում եմ, ես ներողություն մի բան ասեմ, երբ որ ասում ատեղ առաջ անգամ հանդիպեցի, չգիտեմ եմ, հանդիպեցի, որ ներիր կոտշնան, կամ սիր կոտշնան, սիրել չեմ ասում, ներել եմ երկուս վեցնեմ, ես որոշեցի նա տեսնեմ ինչքան շնան ներել եմ, մտովի ուսես տարեցի անտար էր, անտար, հա, լուրջ, անտար, մարդիկ կային, ուսես նա չեմ սիրում ես էլ մարդիկան, ես դրանց ոսն էր եմ, հետո հա, հետո ես համոզեցել փորձեմ, անհատապես մեկ-մեկ մոտենա, եթե սենց նայնեմ անտարը, բայց ծար-ծար պատի մոտենաց, հետո որ ծար-ծար մոտեց ասիլ ասիլան կարամ է լերեցի, են մեկին կարամ է լերեցի, մեկ է որ սենց նայց պիս էտ անտարը վերացավ, ես բայց առաջ հայացքից վախենում ես, այո, այո, և սրանք մենք պիտի կիսվենք, պիտի ասենք, գիտեք ինչի, մեզ թվում ա, այս բաներով ես ասնում եմ ինձնից բացի ոչ ոք, չէ, ինքան մարդիկ կան, որ այդ քո ճամփով պիտի անցնեն, ու իրեն կարևոր ա, այդ կամուրջից որ անցնի ինչ կպատահի, չէ, շատ կարևոր բաներ են, և այս ընտանիքը, օրինակ ինչի մենք առաջի հրամայականը սա համարեք, ինչի, որով հետել ու գնաս փոխույն է կարողորը, չէ, օրինակ մարդիկ ճպուր մրջունի նման գրում ենք է վերենանում, հրի բրի ես կողմ ենք ով, բայց էլի էլի մի օր շատ կարևոր են համարում իրենց ընտանիք, և այս վերջերում ենքան հետաքրքիր էր, մի տարեցկին մոտեցավ, ասես չգիտեմ ինչի եմ ես բանը քո հետ ուզում խոսում, խոսեմ, բայց ենքան եմ ուզում, ասի ինչ եմ, ասեց հիմա ինչ-որ պատմելու եմ, ու հետաքրքիր մի բան պատմեց, ու ասեցի, դու չգիտես, ես գիտեմ, որովհետև այդ օրինակը շատ շատ էին, պիտի ազատագրի ինչ-որ բաներից, ասեց ես շատ երիտասարդ էին, որ ամուսինս ինձ լսել։
ու մի երեխա ունեի, ծանր էի ապրում, անելիքս չգիտեի, տուն չունեի հանրակացարանում, և հանրակացարանում ինք կարգավիճակում էր շատ կանայքային, որ ընկերներ ընտրեցին, ես կողմ են կողմում, ինձ են էին ասում, մեկին էլ դու ընկերություն արա, ու ասում է ես չարեցի, են ժամանակ մենք երիտասարդ էին, հետո ծերացանք, ու ասում է հիմա իրի նույնը, շենքում ենք, ուզենք չուզենք իրար հետ հարաբերվում ենք, շփվում ենք, ասում է բոլորն ասում են, ինչ խելոք է իր դու, հա, ու գիտես ինչն է հետաքրքիր, ես ինչ խելոք ես դու ասողները ինչ են ասել, հիմա ոչ ուզում ենք էլ առաջ գնանք, ոչ էլ հետադարձի ճանապարհ ունենք, շատ կարևոր բան է, որ մի օր դու հետադարձի ճանապարհ էլ չես գտնի, դրա համար երբ ես իրեն ասեցի, ասի ինքան շնորհակալ եմ, դու չգիտես, թե մենք ինչ սրտողություններ ենք սկսել, և ինչ կարևոր բան ես ասում ընտանիքի համար, որովհետև շատ երիտասարդներ չեն մտածում, որ մի օր ծերանալու են, ու ինչ-որ բաներ կարող է իրենց հետադարձի ճանապարհ չթողնի, կարևոր է որոշումը այս գլխից ճիշտ կայացնել, և ո՞նց անեմ, որ իմ բոլոր որոշումները ճիշտ լինեն, Աստծուն ապավին եմ, իր խոսքին, ինչի, օրինակ մեկ-մեկ մարդիկ վիրավորված ասում են, բոլորն հարձակվել են այս սուր գրքի վրա, 2000 տարի, էլ այս սուր գրքը ինչ թշնամիներ ունի, ասում է մեռնի են գլուխը, որ հեշտ թշնամի չունի, չէ, ժողովրդն ասենց ասում, իսկ այս սուր գիրքը, հա, այո, 2000 տարի հազարավոր թշնամիներ ունեցել ու մեկը մի հիմնավոր սխալ չի կարողացել ուղի մեջը, տեսեք ինչ փիլիսոփայական ուսմունքներ դուրս են եկել այս գրքի դեմ, չէ, բա վերջում ինչ են ասել, Վոլտերը, որ իրենը տենց հզոր փիլիսոփայի տեղ ա դրել, ասում ա մեռնելուց ընդամենը հայտարարել ա, մի խավար անորոշություն եմ գնում, ինչ տենց ապրի, որ վերջում ընդամենը խավար անորոշություն եմ, ձեզում է չի ասել, որ աստված չկա, ասել հենց իմանան ինձ կսպանեն, ուրիշ դեմ դա ասել, այս Վախթան Գանանյանը մի գեղեցիկ պատմվածք ունի, մի հայ երիտասարդ ունևոր գնում Եվրոպա կրթություն աստանում 800-ական թվականներին, դե ժամանակ էլ Եվրոպան եղում էր իր անաստվածության հեղափոխություններով, փիլիսոփաների շատություններով, ու այս երիտասարդը այդ բարձր կրթության հետ ստանում է հետևյալ, աստված չկա, հիմա եկել ա, Բաթումի նավից չել ա, կարգա պատվիրել, որ գա հասնի Հայաստան, մտածում ա իս կարապանից լուսավորելով առաջանում, ասում ա այ աղբեր, հելը լսի, դու մտածում ես աստված կա, ասում ա հա, չէ ասում ա, տես, ես Եվրոպայից եմ կարես, չկա, չկա աստված, խաբել են ձեզ, այս կարապանի մտածում ասում ա, էլի մարկած պետի գնաս պատմես, որ աստված չկա, հա ասում ա, ես պետի մարկած լուսավորեմ, կարապանը շատ խորագետ մարդայք, ինքը գիտի էլ ճամպետ, թավոտ անտարա, գալիս ասենց էլ Ստեփանավանի անտարների միջով, իրական դեպք է, իրական այս պատմվածքները պատմվածքները դու իմանաս, որ բոլոր իրականի էլ հես մարդիկ էլ կան որին էին ու էլ կաշում ամի լավ հավուր, խինտ, տեղ կանասնում ապանը, ասում է մի ռոպեի չեք էլ է, ես մարդը ուտացում է, կարգին անսարկություն կա, ես կարապանը մի դաշույն ա ունենում, հանում բրնում ա ձեղ, ես իրջած, իր այդ եվրովական հակուստով, ամեն ինչով, ասում է մարդին հայմա այս կարապանին նա ու մետ անտարին անզեն,
ինչ հրամայումա տեղում տեղը կատարումա մեն արդեն կյանքը ազատի, կարապանայիս մերի վերցնում ասմա դե գնա, այմ արդասմա որ գնան, հեջ չեն կողնորոշվում ուրեմ, կոնում մի ճամփ հացուստր, ասմա դե նստի կարգը կասա, նստում ա կարգը, որի փրթե պիտի տանի մի լավ ճամփա հանի, եսի գնամ տեղ հասնի, ասմա այս քեզ խրատ, որ էդ բերանդ մի քիչ փակ պահես, այդ քո քարոզած անաստվածությունը բերելու ա նրան, որ շունը տիրոջը չճանաչի, ում ուժը որտեղ ում վրա ոնց պատի, այս վիճակներին բանանի, իսկ Աստծո գոյությունը ու Աստծո վախը մարդուն սզբում ա, որ երբեք իրանը չեղածին աչք չտնի, ուրիշին վնաս չտա, ասմա դե կգնաս, ես քո ժամացույցը, որ ինձ հեջ պետք չի, ես քո կսատնես էսեսեն, ես էլ արդեն գիտեմ քեզ ուր պիտի տանեմ, կտանեմ կիչացնեմ, բայց այդ բերանը Աստծոդ են փակ կպարես։ Երբեմն մենք չգիտեք, որ հենց իմ կյանքի դեմ այդ անաստված գաղափարը ինչ տաշուկի ու արխային պատմում է, բայց պիտի վախենք։ Տիրոջ վախը իմաստության սկիզբնա, դրա համար մենք առակած գիրք էս մեր ծերտողության հետ զուգահեռ տանում ենք, ինչու նորից ու նորից կրկնում եմ, աշխարհի ամենա իմաստուն մարդը, ոչ իրենից առաջ, ոչ իրենից հետո նման չունեցող մարդը, մեզ գրում ա թե Աստված և մարդ հարաբերությունը ինչպիսին պիտի լինի, որ մենք կյանքից օգուտներ քաղենք և շատ կյանքի վտանգներից էլ ապահով ապրենք։ Երբեմն մենք մեր ճանապարհը ընտրում ենք, գնում ենք, չարիքի ենք հանդիպում ու ասում, է բայց ես ինչի ես պատահեց ինձ, դու այդ ճանքին է իրենքել գնում։ Մեր հեքիաթները շատ գեղեցիկ են, որ ով որ ճամփեն ընտրած գնում, այդ տեղն ա հասնում։ Այսօր մի բան պատմեցին, ահակին ծիծաղացին, բայց կուզես ծիծաղա, կուզես չէ, մյուսի համար շատ դժվար կացությունը, մեկը մեկին ասում ա, քենիս եկել ա, կարաս գնաս այդ Թիֆլիս գնացով մարշուտկայի մեջ, դեր պահես, որ ինքը հաստատ տեղ ունենա, գնայիս մարդ գնում այդ կայանը, ուրեմն կանգնած են շատ տեղեր գնացող մարշուտկաներ, ես ու չի կարդում, Թիֆլիս ա գրածին չափ, գնում ենք տեղը մի տեղ պահած նստում ա, մենք էլ տենում ա հետ իրացանուկները գալիս են, ասում այդ եկեք էլ տեղը պահել, եմ ես Վերջ է աստում են մի տեմ, ասմա չողը որտես Թիֆլիս, նա ասմ են չէ, Ստեփանակերտ ա, ոնց ասմա, բա ես Թիֆլիս պտի դեմ, մենք ենց զանգում են էտ իրա ճանապարհողը, այս ճանապարհողն էլ էտ տեղ բռնողի, անարդ ասմա, գնացի խելքս չկտրես նայի վրեն, ինչա, տեսա չինայում, ինչ ա գրած ու ինքը ուր անս, դե կան վեց ժանգան մեջ մեկին հացին է, դեկ իս, ոչ ա, Սամարյոտով, հետ երեխ է դվրոսը նուր ավարդրա, հերը կանչելա, որ արեք, Մոսկվայում ա հերը, գնացե, մլստելա, չէ, չերեսկի և նոր Մոսկվա։ Սանգուանվերը գերոր չէ, ահարում է զանգուր, ասմա դուլվար ծամոտներ կունեն ասել, երեխ ունողակի, Մասկվա, դրետով սինումց է հարցերություն, այկի Մասկվա, բենում այսօրի լավ ծամոտ է, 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 այսօրի լավ ծամ
հարցերը բաց մա Լենինգրադը հասակի եւ Կիև դեն տան ո՞նց ես սամարիտ մոսկվա չի հասկա չի տղա ջան Կիև են գրում ո՞նց ես ո՞նց կա եմ գրում ո՞նց տղա ջան ես սամարիտը Կիև ա գրում նոր դե որ դերում ա արդեն կղակ ստյուարդես կան բարս ես մա ի՞նչ ա եղել ո՞նց նոր կոմսը բեկանում տեն մա ի՞նչ ես երը կոմսը մոսկվայի կոմսը ես վրեժի չեմ արնում նո վեշտեն մոսկվա ա դածածվում ա նո Կիևից ի ավիա Բանի վրա է ասում։ Այդ երկու նորակում են որ մենք Երևան ենք գալի Մոսկվայից։ Եկին ես ասում եմ, եթե ուրիշտեղ գնացող կա, էսի բան Ալմատա է լինում։ Ո՞նց են հանել։ Երևան է գնում, բայց ես բան ասում եմ, Երևան չի գնում։ Ես ասում եմ, բան եկան մեզ ասի դուք եք գնում, ասի Երևան, ասում եմ, բայց Ալմատա է։ Ամուջի։ Դեթ բայց ես ծրանջերի նարե ճիշտ, բայց մենք եկելի քիչ ծառանաս ֆոտով եկել գնում չէ ժամանը։ Չեկան հանին տարան, ես Երևանի սահմանները գնում եմ մեզ ասում։ Մենք այդ աշխատողին ասում ենք, բանը աերոպորտի ասում եմ որն է Երևանի սահմանը դուք գնանք ասում եմ 3 րոպե դուր ասի այս վանա չէ՞ որ դրանը մի 3 րոպե տա ահա հետո ասում եմ կողմից այսինքն այս Մոշակ կգնաց ասում ա տնոշենի բանը։ Քաշի բանը։ Դու մի ասա, այդ իրա մեքենայի համարն են ասում։ Ինքը չի հիշում որ այդ իրանն է։ Այդ գային մեքենան գալիս ա իր դեմից ու բան անում որ քաշի աչքա ունի։ Կամ ունում են այս ոստիկանը սենց անում։ Բա դու չի լսում քանի անգամ կրկնեցի։ Սենց անում։ Այո, ես չեմ ճիշտ որ ասեմ, ես եմ մտքիս մեջ ասի դե քաշի կան։ Ես բաց չեմ մտածել, որ ինձ ես։ Ինչ բանա չէ։ Ո՞նց է պատմել այդ գայն քանի որ ես քեսի ես մոտ։ Ռեալի։ Այն մտածելա որ եք որ ինձ քշ։ Ես ես ասում։ Ինչեր կա չէ՞ բայց կան։ Հիմա շարունակենք մեր ձեր։ Չէ, հյուրասիրվեք, նոր շարունակենք։ Այսինքն ես կարդամ, դուք հյուրասիրվեք։ Ու ինչքան թափով ես այդքան թափով կկաչեմ։ Փողը մեր մեջ գցենք, բռնենք, որպես կանայք, որպես ամուսիններ, տեսնենք այդ հնազանդության օգուտները։ Մեր անցած կյանքին նայենք, իրար չհնազանդվելը։ Անցած կյանքին նայենք հնազանդության պահերը, որոնք են մեզ օգտել։ Հա՞։ Ուրեմն նախորդ գրքից կարդում եմ վերջին նախադասությունը։ Ուրեմն հիմնական պատճառներից մեկը այն է, որ շատ ամուսիններ իրենց ամուսնության մեջ չեն ներառել մի էական բաղադրատոմս։ Սա կլինի հաջորդ գրքի թեմա։ Հիմա մենք գնում ենք այս պակասով բաղադրատոմսի ուսումնասիրությանը։ Համաձայն եք։ Գնացիք։ Մի ճանաչված ավետարանիչ ու նրա կինը ինձ հետ անկեղծորեն կիսվում էին այն որոշ պայքարների մասին, որոնք մղել էին իրենց ամուսնությունը հաջողակ դարձնելու համար։ Մի պահ կինը պատմում էր, որ իրենց ներքին լարվածությունը մեկ օր պայթեց բարկացած վիճաբանությամբ, որտեղի ունեցավ իրենց ննջասենյակում։ Ինչպես ամուսինները հաճախ սովոր են անել, այս ամուսինն էր շեշտադրել էր սուրբ գրային պատվերը, որ կանայք պետք է հնազանդ լինեն իրենց ամուսիններին։ Կինն էր, ինչպես կանայք են հաճախանում, ասում էր, թե պատճառ չի տեսնում, որի համար ինքը պետք է հնազանդվի նրա։ Ի վերջո, կինն ասաց ամուսնուն, քո կատարած արարքները լավը չեն, դու բավականին հիմար որոշումներ ես կայացրել։ Հենց այդ պահին նրանք հասկացան, որ քրիստոնյաների պես չէին պահում իրենց։
անմիջապես ծնկի եկան իրենց մահճակալի հակառակ կողմերում ու սկսեցին աղոթել։ Երբ մենք արեցինք այդ, Տինա ասաց ինձ. «Կարծես մի սառը քամի անցավ մեր ննջասենյակով»։ Ինչ որ կերպ դա մեզնից յուրաքանչյուրի սրտում բերեց միևնույն խոսքը. Եփեսացիների 5:21-ից. Աստծո երկյուղով մի միանց հնազանդ եղեք։ Երկուսս էլ հասկացանք, որ մեր հարաբերությունների մեջ ինչ որ բան պակասում էր Աստծո երկյուղը։ Մենք այնպես էինք վարվում, կարծես մեր հարաբերությունը զուտ մարդկային մակարդակի վրա էր։ Մենք Աստծուն դուրս էինք թողել այդտեղից։ Երբ նրանք հասկացան այդ, ապաշխարեցին իրենց թերացումներից, ներողություն խնդրեցին Աստծուց և միմյանցից։ Դա նրանց միջև նոր հարաբերության սկիզբ դրեց, մի հարաբերություն, որտեղ նրանք գրավեցին այն տեղը, որ Աստված տվել էր նրանցից յուրաքանչյուրին։ Որևէ մտքի թերարժեքություն տեսակ էստեղ անճշտություն։ Չէ՞։ Շարունակենք։ Իրենց ննջարանի այդ տեսարանը, որը կինը այդքան բառ նկարագրեց, միշտ մտքումս էր։ Աստճանաբար սկսեցի հասկանալ այն ախտանիշը, որը բացատրում էր, թե ինչու քրիստոնյաների այդքան շատ ամուսնություններ երբեք չեն հասնում այն չափանիշներին, որոնք նոր կտակարանը հստակորեն սահմանում է։ Նրանք բաց են թողել մի շատ կարևոր փաղադրատոմս՝ տիրոջ երկյուղը։ Այնպես պատահեց, որ և Լիդիան, և Հրութը գերազանց խոհարարներ էին։ Ես բանը ասեմ, հա, բիբլիայի քարոզի մեջ ստատիստիկա որ արել են, հավատացյալների անունով հավատացյալ, որ այդ եկեղեցին գտնում է իսկական է, 85%-ը Աստծո չի բախում։ Օրինակ հիմա կներեք, այստեղ նստածներս քանի տոկոսով են Աստծուց վախում։ Այնպես պատահեց, չէ, ես կարդացողն եմ։ Որ Լիդիան և Հրութը գերազանց խոհարարներ էին, այս մարդը երկու անգամ ամուսնացել, կինը մահացել, հա։ Ինչի համար գոհանում եմ Աստծուց։ Նրանք երկուսն էլ բաղադրատոմսեր էին հավաքում։ Այսպիսով ես սկսեցի հասկանալ, որ թխված, բլիթ կամ նման բան պատրաստելու համար կամ հիեական բաղադրատ մաս, որից կախված է ամբողջ բաղադրատոմսի բույրն ու համը։ Եթե նույնիսկ մնացած բոլոր բաղադրամասերը լինեն ու ճիշտ կերպով համակցվեն, առանց այդ մեկ բաղադրամասի թխվածքը կամ բլիթը երբեք չի ունենա հարկ եղած համը։ Օրինակ, Սուրբ Ծննդյան թխվածքի երկու տարբերակ գոյություն ունի՝ ամերիկյան և անգլիական։ Անգլիական տարբերակում քաղցրահամն ու շի կրեմը հիմնական բաղադրը բաղկացուցիչ բաղադրամասն է։ Միշտ էլ ամերիկյան տարբերակը սովորաբար պատրաստվում է առանց այդ կրեմի։ Ինչպես անգլիացի, ինձ համար առանց նուշի կրեմի թխվածքը Սուրբ Ծննդյան թխվածք չէ։ Կարևորը հենց այդ կրեմն է։ Ինչ առանջություն ունի սա քրիստոնեական ամուսնության հետ։ Նուշի կրեմը տիրոջ երկյուղն է։ Առանց այդ կարևոր բաղադրամասի քրիստոնեական ամուսնությունը գտնվում է աշխարհիկ ամուսնության հետ միևնույն մակարդակի վրա։ Պարզ միտք է։ Մի հատ բան պատմեմ, ես այդ բժիշկը մի բան պատմեց, ասում է Հայաստանի բժիշկները, ատամնաբույժները գրել են, որ գերմանական էսենիկալները շատ վատ աճի բան։ Ասում է սրանք է շատ հեղինակավոր են, ասել մենք ոչ մի երկրից բողոք չենք ստացել, պաշտոնական են։
Սրանք երկու ներկայացուցիչ։ Հայաստանի լաբորատորիա չեն ունի։ Լսի, լսի։ Երկու հոգի են գալի, ասում են այդ ով որ բանա, գնանք տենանք, ոնց է այդ սոսենսը օգտագործում։ Գնանք տենանք, սա աշխաչապով գցում են։ Այդ կլե, հա, ամնտեր։ Բանա դրա մասերը ասենց։ Բանա վերդաց, շերեփ, այդ շերեփով ծանես, հետո այդքան այդ կաթիլը լցնել չի կարելի։ Ասում ում տարել են։ Վերջը սրանք ժողով են առաջով դասել են, այս ինստրուկցիա ունի։ Ասում եմ, ոչ մեկը այդպես չի լցրել, այս է ինքն էլ ցույց տվեց, ասես դումինա է այսպես դանդաղ, այսի կարևոր բան է, մի անգամ էլ կրկնենք այս միտքը։ Առանց այդ կարևոր բաղադրամասի քրիստոնեական ամուսնությունը գտնվում է աշխարհիկ ամուսնության հետ միևնույն մակարդակի վրա։ Այդպիսի ամուսնությունը երբեք չի կարող դառնալ այն, ինչ Աստված նախատեսել է։ Նման ամուսնությունը կպակասի այն հատուկ համը, որով պետք է քրիստոնեական ամուսնությունը տարբերվի անհավատների ամուսնությունից։ Դժբախտաբար, շատ ժամանակակից քրիստոնյաներ ճիշտ չեն ըմբռնում, թե Աստվածաշունչը ինչ նկատի ունի տիրոջ երկյուղը ասելու։ Նրանք արհամարում են այդ միտքը, համարելով այն ինչ-որ հնացած մի բան, որը վերաբերում է միայն հին կտակարանին, ոչ մի առնչություն չունի նոր կտակարանի քրիստոնեական քրիստոնեության հետ։ Ոչինչ այսքան հեռու չէր կարող լինել ճշմարտությունից։ Իրականում տիրոջ երկյուղը ավելի առաջնային դիրք ունի նոր կտակարանի մարդու բնույթի պարտադիր պայմանների շարքում, քան հին կտակարանի մարդու։ Հետևաբար, հարկ կա, որ ինքներս մեզ հարցնենք, ի՞նչ նկատի ունի արդյոք Աստվածաշունչը տիրոջ երկյուղը արտահայտությամբ։ Այն ներառում է երեք միմյանց հետ առնչվող բառեր՝ հարգանք, պատիվ ու ակնածան։ Աստուծուց երկյուղելը նվաստացուցիչ կամ ստրկական դիրք չէ։ Դա Արարածի համապատասխան արձագայ մի բան է, որ Աստված փնտրում է իր ժողովրդի մեջ բոլոր դարերում։ Եսայի 11:2-ում մարգարեն նախատեսում է Սուրբ Հոգու 7 նապատիկ օծությունը, որպես նշան այն բանի, որ Հիսուսը խոստացված Մեսիան օծյալն է։ Օծության 7 տարբեր կողմերը սրանք են. տիրոջ հոգին, այն հոգին, որ առաջին դեմքով է խոսում, որպես Աստված, իմաստության և հանճարի հոգին, խորհրդի և զորության հոգին, գիտության և ի վերջո, որպես այս ցանկի պսակ, տիրոջ երկյուղի հոգին։ Գուցե ենթադրենք, թե տիրոջ երկյուղի համար տեղ չկար Հիսուսի Աստծո սիրելի որդու մեջ, սակայն Եսայի 11:2-ը բացահայտում է տիրոջ երկյուղը, որպես վերջնական կնիքը իլուր այն բանի, որ Հիսուսն է ճշմարիտ Մեսիան և Աստծո որդին։ Եթե Հիսուսին տիրոջ երկյուղով պիտի ճանաչեին, հապա ինչպես կարող ենք մենք, նրա աշակերտներս, մտածել, թե այդ երկյուղը տեղ չունի մեր մեջ։ Պարզա չէ ամբողջ միտքը։ Էլի առարկություններ ունենք այս մտքերի հանդեպ։ Չունենք, շարունակենք։ Հասկանալով մեր փրկության գինը, քրիստոնյաները երբեմն այն դիրքն են բռնում, որ քանի որ Աստված իր սիրով հետ ստացավ մեզ և մեզ դարձրեց իր զավակները, ապա մենք կյանքի մեջ այլևս տիրոջ երկյուղը, տեղ չունի։ իրականում ամեն բան այլ է։ Հենց այն փաստը,
որ Աստված մեզ փրկեց իր որդու ամենաթանկ արյան անսահման գնով, մենք պետք է պատասխանատվության հիասքանչ զգացումով լցվենք, ապրելու այնպիսի կյանք, որը Աստծուն կտա իր արժանի փառքը։ Առաջին Պետրոս 1:17-19 տներում առաքյալը հրճակում է, որ մեր փրկության համար վճարված գինը պիտի լցնի մեզ սուրբ վախով, որ չլինի թե ծախողվենք ապրելու մի կյանք, որ Աստծուն կտա իր արժանի փառքը։ Մի հատ էլ կարդանք սա։ Առաջին Պետրոսի 1:17-19 տներում առաքյալը հրճակում է, որ մեր փրկության համար վճարված գինը պետք է լցնի մեզ սուրբ վախով, որ չլինի թե ծախողվենք ապրելու մի կյանք, որ Աստծուն կտա իր արժանի փառքը։ Եվ եթե հայրեք կոչում նրան, որ առանց աչառության դատաստան է անում ամեն մեկի գործի համեմատ, ապա ձեր պանդխտության ժամանակը երկյուղով անցկացրեք, իմանալով, որ ձեր հայրենավանդ ունայն կյանքից ոչ թե արծաթով կամ ոսկով փրկվեցիք, այլ Քրիստոսի պատվական արյունով, ինչպես մի ամբիծ ու անարատ կարան։ Որքան էլ Պետրոս առաքյալի խոսքերը հեռու լինեն մեր այս ենթագրությունից, թե փրկագնումը մեր կյանքում տեղ չի թողնում տիրոջ երկյուղի համար, սակայն առաքյալը ընդգծում է, որ դա է միակ համապատասխան արձագանքը, որ մենք տիրոջ երկյուղ ունենանք։ Եվ սա միշտ հիշենք, ով ա Պետրոսը, 12 առաքյալների միջից ընտրված հիմնադիր երեց առաքյալներից մեկը, Հակոբոս, Հովանես ու Պետրոս։ Այս երեքի թղթերն էլ կարդանք, շատ խոսվում ա տիրոջ վախի մասին։ Եվ փորձում եմ պատկերացնել, թե տիրոջ երկյուղը ինչ ազդեցություն պետք է ունենա այն կյանքի վրա, ես տեսնում եմ ինձ, որ կանգնած եմ մի զառիթափ, խորթ ու բորդ ժայռի գագաթին և նայում եմ հարյուրավոր մետրեր ներքևում սփռվող հովտին։ Մի ճաղաշար ինձ հեռու է պահում եզրին չափազանց մոտենալուց։ Պատկերացնում եմ, որ այդ ճաղաշարը Սուրբ Գրքին և դրա պահանջների նախազգուշացումն է սուրբ ապրելակերպի համար։ Այնուհետև ինքս ինձ հարց եմ տալիս, ենթադրեք, ես հանդուկը լինեի, ճաղաշարից այն կողմ ցակեի և կանգնեի ժայռի ամենաեզրին, դրանից հետո ընդամենը մի քայլ, ու ես կգահավիժեի դեպի վերջնական անդառնալի աղետը։ Ահա թե Աստված ինչի ա ճաղաշարեր դնում մեզ։ Երբ մտածում եմ այս մասին, իմ որովայնի մկանները ակամա կծկվում են, ու մի սառը սարսուր է անցնում ողնաշարիս վրայով։ Ես նաև հիշում եմ հրյա քրիստոնյաների ուղված նախազգուշացումը։ Սարսափելի բան է կենդանի Աստծո ձեռն ընկնելը, Եբրայեցիս 10:31։ Այս հարգալից ակնածանքի դիրքը պետք է տիրի ոչ միայն Աստծո հանդեպ մեր ունեցած վերաբերմունքի վրա, այլ նաև նրա խոսքի Սուրբ Գրքի հանդեպ։ Եսայի 66:20 Տերը ասում է. Ես սրան մեր ուշադրություն դարձնում խոնարին ու կոտրած հոգի ունեցողին ու իմ խոսքից դողացողին։ Մի անգամ էլ կարդանք սա։ Ես սրան եմ ուշադրություն դարձնում խոնարին ու կոտրած հոգի ունեցողին և իմ խոսքից դողացողին։ Ինչու պետք է արդյոք դողանք Սուրբ Գրքից, որովհետև դրա միջոցով է Հայր Աստված և Որդի Աստված գալիս մեր կյանքի մեջ։
Հովանես 14:23-ում Հիսուսը ասում է. Եթե մեկը ինձ սիրում է, իմ խոսքը կպահի, ու իմ հայրը կսիրի նրան։ Եվ հայրն ու որդին նրա մոտ կգանք, եւ բնակություն կհաստատենք նրա մոտ։ Սուրբ գրքի հանդեպ ունեցած մեր վերաբերմունքը ցույց է տալիս, թե որքան ճշմարիտ ենք սիրում Հիսուսին, ինչպես նաև այդ վերաբերմունքը դուր է բացում Աստծո առջև, որ նա իր լիությամբ գա ու բնակվի մեր կյանքի մեջ։ Երբ ընթերցում կամ լսում ենք Աստվածաշունչը, մեր վերաբերմունքը պիտի լինի այնպես, կարծես հայր Աստված ու որդի Աստված անձնապես կանգնած են մեր առջև։ Ուրախության և պտղաբերության բանալին։ Աստծո և իր խոսքի հանդեպ այս հարգալից ակնածանքի վերաբերմունքը ի հակադրություն մեր սպասելիքին այն բանալին է, որով կարող ենք վայելել այնպիսի ուրախություն, որը միայն Աստված կարող է տալ։ Սաղմոս 2:11-ում Սաղմոսերքում հորդորում է մեզ. Վախով ծարայեցեք տիրոջը և դողալով ցնծացեք։ Այստեղ մի գեղեցիկ հավասարակշռություն է պատկերված։ Մենք ցնծում ենք Աստծո ողորմությամբ և միևնույն ժամանակ դողում մեր նրա հիասքանչությունից։ Երկյուղի և քաջալերանքի միջև այս հավասարակշռությունը երևում է նոր կտակարանի եկեղեցում։ Գործ կարաքելոց 19:31-ում ասում է ամբողջ Հուդայի, Գալիլեայի ու Սամարիայի եկեղեցիների մասին։ Տիրոջ երկյուղով ընթանում ու շատանում էին Սուրբ Հոգու մխիթարությամբ։ Բնական մտքի համար տարօրինակ է այս համակցումը՝ տիրոջ երկյուղը և Սուրբ Հոգու մխիթարությունը։ Ինչպես կարող են երկյուղն ու մխիթարությունը ընթանալ միասին։ Սակայն նոր կտակարանյան եկեղեցու շարժում կյանքի և բռնկուն աջիվանալին հենց այս համակցումն է։ Գուցե այս պահին հետևյալ հարցն ես տալիս քեզ տիրոջ երկյուղի վերաբերյալ, այս ինչ է տալիս ամուսնու ու կնոջ հարաբերությունների։ Ես կպատասխանեմ, ամեն ինչ. քրիստոնեական կյանքի իմ սեփական փորձառությունից և շատ ամուսնական խնդիրներ ունեցող քրիստոնյաների հետ հաղորդակցություններից ելնելով, ես մի պարզ եզրահանգման եկա. Եթե տիրոջ երկյուղը չլինի, թե ամուսնու և թե կնոջ մեջ, ապա ամուսնությունը երբեք չի կարող դառնալ այն, ինչ Աստված է նախատեսել։ Սա է այն բաղադրամասը, որից կախված է ամբողջ թխվածքի համը։ Գուցե և կինը, և ամուսինը ճիշտ խոսքեր ասեն, ճիշտ լուծումներ տան, կամ նույնիսկ հաճախեն լավագույն խորհրդատվական ծառայություններին, սակայն եթե տիրոջ երկյուղը իրենց երկուսի կյանքում չունենան որպես շարժիչ ուժ, նրանց ամուսնությունը երբեք չի դառնա այն, ինչ Աստված էր նախատեսել։ Ամուսնու ու կնոջ մեջ նման վերաբերմունքի համար միայն մեկ ապահով հիմք կա։ Վերջին հաշվով այս ամենը կախված է Տեր Հիսուսի հետ մեր անձնական հարաբերությունից։ Նա մեծահոգաբար հրավիրում է մեզ մտերիմ հարաբերություն ունենալու իր հետ, սակայն նա չի ցանկանում, որ մենք մոռանանք, որ Հիսուսը Հայր Աստծո անձնական, հիասքանչ, զարմանահրաշ հայտնությունն է։ Նա մեր փրկիչն է, սակայն նա նաև մեր դատավորն է, ու մի օր մենք բոլորս պետք է հաշիտանք։ նոր կտակարանում սա վառ կերպով նկարագրված է Հիսուսին
ամենամտերիմ երկու աշակերտների Հովանեսի և Պողոսի հաշվետվության մեջ։ Վերջին ընթրիքի ժամանակ Հովանեսը այնքան մոտ էր Հիսուսին, որ կարող էր հենվել Հիսուսի կրծքին շշնջալ նրա ականջին։ Ավելի ուշ ինչ եղել, երբ հանկարծ Հովանեսը տեսիքի մեջ հանդիպեց Աստծո փառավորված, համբարձված Քրիստոսին, նա ասաց. «Մեռածի պես նրա ոգքերի առջև ընկա»։ Հայտնություն 1:17. Ավելի ուշ Պողոսը նույնպես Տիրոջ հետ մտերիմ հաղորդակցության մշտական հարաբերությունը վայելեց, սակայն նա երբեք չկորցրեց իր այն գիտակցությունը, որ մի օր ինքն էլ, ինչպես մյուս բոլոր քրիստոնյաները, իրենց կյանքի համար հաշիվ են տալու Քրիստոսին, ով այդ ժամանակ նստած կլինի դատաստանի իրաթորին։ Այս համատեքստում Պողոսը գրում է 2 Կորինթացիս 5:10-11, որովհետև մենք բոլորս պետք է ներկայանանք Քրիստոսի ատյանի առաջ, որպեսզի ամեն մեկը ընդունի իր մարմնով ինչ որ կատարել է, թե բարի ու թե չարը, այդ Տիրոջ երկյուղն իմանալով մարդկանց համոզում ենք։ Եկեք սա մի անգամ էլ կարդանք։ Որովհետև մենք բոլորս պետք է ներկայանանք Քրիստոսի ատյանի առաջ, որպեսզի ամեն մեկը ընդունի իր մարմնով ինչ որ կատարել է, թե բարի և թե չար, այդ Տիրոջ երկյուղն ունենալով մարդկանց համոզում ենք, որ ինչպիսին լինեն երկյուղած։ Այո, երբես է չի գրած հոգով արած մտքով մարմնով գործածների համար։ Երբեմն ես թվում այն չավոր, ես ես բանը վերցրեցի, էնի դրեցի, սրա հաշիվն էր պիտի տամ Տիրոջ առաջ։ Պողոսի պատգամը համոզի չէր դառնում Քրիստոսի հիասքանչ մեծության մասին Պողոսի գիտակցության շնորհիվ։ Երբ տղամարդը իր հարաբերությունները կնոջ հետ կարգավորում է ամեն տեղ թափանցող Տիրոջ երկյուղով, իսկ նրա կինն էլ արձագանքում է նույն ոգով, ապա նրանց ամուսնությունը կիրագործի Աստծո այն նպատակը, որը բացահայտված է Սուրբ գրքում։ Նրանցից յուրաքանչյուրը կհիշի իր վրա դրված այդ հիասքանչ պատասխանատվության մասին, իր կնոջ հանդեպ ցուցաբերած վերաբերմունքով ամուսնու նպատակը կդառնա պատկերել Քրիստոսի վերաբերմունքը իր հարսին, եկեղեցու հանդեպ։ Կինն էլ իր հերթին կցանկանա արձագանքել ամուսնուն այնպես, ինչպես եկեղեցին է արձագանքում Քրիստոսին Տեսային։ Անշուշտ ամուսիններից յուրաքանչյուրի կողմից էլ սխալներ ու թերացումներ կլինեն, սակայն այդ ամենը կծածկվի, երբ յուրաքանչյուրն ապաշխարի ու ներողություն խնդրի մյուսից։ Տոթ ու փոշոտ օրվա ավարտին փչող մեղմ հովի նման Տիրոջ երկյուղը կքաջալերի ու կփարապի ցանկացած ամուսնության մեջ անխուսափելիորեն առկա խզումներն ու աններդաշնակությունները։ Ամուսինն ու կինը կհայտնաբերեն, որ կատարում են Աստծուց իրենց տրված դերը և միաձուլվում այն ներդաշնակությանը, որ Աստված նկատի ունի, երբ ասաց. «Երկուսը մի մարմին կլինեն»։ Եկեք սա մտքները սպահենք, հաջորդ դասին քննարկենք։ Նորից ու նոր հիշեցնում եմ, գուցե մենք կասենք, արդեն մենք ապրել ենք, արդեն մեր ժամանակն անցել է, ես մեկ են մեկ, ինչ ուզում ենք ասենք, եթե մենք ամենաճիշտը սովորենք, կոնե մեր զավակներին կթողնենք այդ մեծ գանձերը։ Ճիշտ է, մեր արած սխալները այնպես կանենք, որ մեզանից հետո նեկողը չանի։ Ուստա է մեկ արդյունքը։ Չնա, կրբանը ասում էր, որ
İsrail'e yapıyor. Diyansları davetatçı erkeğiyle borken hayin. Ve borçmak çansan çöğe. Seyrundur menak gerek o ki. Asma, ha erkeği o ki. Asma, et erkeğiyle vor ilan ki imatsan vor di çansdayın. İlan ki erkeği çana parumayın. Kamp din bostanayın astoda. Կամ էլ իրանք ասում են իրանք հոժարեցին երկրորդ ճանապարհով որ խոնարհվեցին ասին լավ մենք չենք անցնում բայց ամեն ջանքարին որ իրանք սերունդ անցնի այսինքն այդ ժառանգությունը այո դաստիարակությունը հա այո չէ մարդկաս մտի հիմա ես ծերացել եմ մեծացել եմ այդ ժամանական երբեք անցած չի այո դու քեզ ժամ եք իրական մարդապես մեծ հաջողություն ոչ մի բան չեմ ես լեր մենեմ նո կապ ու դիշերի երեք վեց ամիս ես ու խփեց ես վերջի ամիսները բա անց բաթը ոչ ու չի կարողանում գնանք այդ մարդում չեր ստացվում հա չեր ստացվում ես քաչքի կինը զանգեց բամ չգիտեմ ինչ անեմ ոչ մեկն էլ չի գալիս սկսեց բողոքել քաչքի քնտրեց ասի քաչքի չգնի բանի գնալու մեծ մարդ այն տեսնենք գա այո դիմա ծնողի տեղ եք դուք ինձ եք իրա մեջ հիմա գնացինք մեկ էլ էս գինը ասենց արեց ամուսինս տանջվում այլ ասեց ինքան նեղ կսակավի մի հատ ասում աստեղ հավատացավ կա հինգ անգամ գնացել եմ խնդրել եմ ասել եմ այնա աղոտ կարդա թոք թեթևան է էս մարդը ոնց որ թե ինչ որտեղ երևի կհանգստանա էս էլ հոգեգանստական է հաճ է սորող խորսկինը չի իմացել, մտածել է համապացյալա, համապացյալա ուրեմն իրախոսքն էլ կանցնի։ Այս իմանալով հատերց, որ հոգեգալստական չի, այս ընտանիքը չի գնացել։ Անընդհատ գլխից մի բան է, որին է, ժամանակ չունեմ, այս ինչ օրը կգամ, այն ինչ օրը կգամ, բա վերջը, դե չգիտեմ, չի ասել, որ փոխտուր գամ, թե քուզ որ ասել փոխտուր գամ, կարող է տար այդ կինը, որտեղ տանջվում է, քանի օր էր ոչինչ չեր ուզում, վեց ամիս այդ մարդը բացարձակ բերանովան չէր դնում, ջրջունը բամբակով էի տալի, խաչքի հետ գնացին, գնեց, սիրտը ստուցվան, մեծ հատ էր, տատը զգացի, բան ասեցի, այդ կինը դեց ասեցերի, որ սենց է, ասի խաչ ասի, ինչ կլինի, դու ավետարանը վերցրու, աղոտ կարդա, ման են գալիս եմ ավետարան չկա, մենք էլ դերը թարսի պես չենք վերցրել, ինչ իմանայի, որ դեց բանկը պատահի մեզ է, նոր մեկը գնաց մի հարևանի տանից, ես ու ունտանից, էլ աղոտագիրքը նարեկացում, վերցրեց, վերեց ու ասեն բախտներս վերեց, որ գտանք կոնել գիրքը, էկ մարդը դեց պարկած խաչիկը վերցրեց, սկսեց կարդա, հիմա կարդաց հիմա եկավ էլ բանը, որ հիմա ես կաչիկաններին կասնակ ամեն մեկրի տանք տասեց է, ամեն մեկ, ու չեր եմ խոսում է, չեր խոսում էդ մարդը, իսուրդ էր տարել ես ու հազիվ էր կինը հասկանում, թե ինչ ա ուզում, ջուրա ուզում, ասենք կարիքն ա ուզում ռոկամա, մեկ էր ոտեց կնիկը, մարդը բացեց, որ բացեց, շոք էր երևի ինչ, օգոստոս ամիսն էր շոք էր, այս կինը գնաց որ փակեց այդ, աղջի մի խանգարի, լսում է, ասեց մնացինք շշմոց, մեկ էր խաչիկը կարդում է, մեկ էր ամեն վերջանալուց, որ ասում ամեն, որ ասում ենք, ինքնը նորից ամեն, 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 ասեց մնացինք, ծմերուկ տվեց, կինը բերեց ծմերուկ տրեց, բամաց է ծանց, այ խաչիկ, էլի կգաս, էդ մարդը, հա, այ ասինք պարկ ասում, իչ լավ այլ,
ասեցինք անենց կանեք, որ երկու գործի էր, անենց չէր սպացվի, երրորդ օր ասի կգա, երրորդ օրը չհասցրեցի։ Երրորդ օրը գնացինք եկեղեցի մասենք վեր որ դեռ։ Եկեղեցի գնացինք, այնտեղից ասի քաչքի շկլի, ասեցի։ Եկեղեցի օրենքով այդ օրը պետք է պահին քամանակ երեք։ Համ եթե խայգնացի գեգերեցի, խաչիկ դասես արի գնակ տուն, հաց ուտենք, նոր գանք, էլի, ասի ես տան մոտով ենք անցնում, բեր ես մասը տանենք, տանք, էլի մի հատ էլ, աղոտ արդանք. Հենց ատենց ասեմ ես այդ մասը տանից է։ Այդ մասը ձերներս գնացիք, չհասցրեցիք, որ այդ մարդում տանք, ատեղ էղող իրապարի ես շատ փոքր եմ, երևի 6-7 տարեկան, մեր հարևաններից մեկը մահամերձ էր, խոսում էին մեր մեծերը, որ գնանք, եթե որևէ մի բան կա մեր կողմից, իրաներ ենք ներվենք, որ մարդը գնում է իր հավիտենականությունը, այս մարդը շատ չարություններ էր արել, եվ մեծերը առաջ երեխեքի մոտ շատ ուշտ են, երեխեքը ինչից լինի դրդյակ։ Ես հիշում եմ, կես գիշեր էր հերնում էր ասել էիք անետ մարդուց, ասեց հերստես ներված, որ ժամանակին ասում էի համո, աստուց վախեցի, այս օրվա համար էի ասում, բա ինչի չես կարում հոգիդ տաս։ Հա, էդի ընենց իմ մեջ տպավորվեց, որ ասել եմ վախեցի, չի վախեցե, բա հիմա դե կարեցի հոգիդ տաս։ Շատ լուրջ բանը, մեջ չտվա, կպարկենք ու կմեռնենք։ Բայց այդ խոսքը կենթանացրել է։ Հա, ու այդ մարդը այնքան էր տանջվում, այնքան մեջ հոգին տվեց, կին ասում է դուրս եկա դուրս, ասի արդեն ուզում է օդը խեղտում են ինձ, պես հանգստացել է, քնածա լուսաբենին։ Չէ, առակոտյան, ինի տասի կողմինները։ Ասման, որտեղ խեղտվում էի, դուրս է կա, դուրս ասում է, մի քիչ մնացի մեկ էլ բենամ հարսը հայատները ավլում է, բանը անում, արդեն գիտեին, որ այսօր եկուցը, մեկ էլ ներս գնացի ասում է, կանչում է ռաֆիկ, ռաֆիկ ձեն չի անում, շուտ տվեց մեկ էլ, խորշուջ կաշուտ է, սյո ասում, հիմա դուրս է մեկ էլ տղեր կինասվեմ, ասվա հերը մահաց ազությալ, ձերը սարում այմա, յարի տանջվում է, հալա պետի շատ տանջվում հրգությունը տիրոշն է։ Այդ մեր գնալ գարուցից ասմեն, մեր դիա ամիսերը ինչ տեղ ասես տարեն է, վերջը աղոտ կենար է, ես գուրերները աղոտ կենար է տասում, լսիր կվարտալի, ամեն թատ աղոտ կենար է, ամեն որ։ Իմա ես երեխեն լավացել է, հեմենց լավացել է, ոչ ու չի հավատում, ծնումները, ես բժիշտերնը չէ լավացում, ինչքան անալիզ կա վերևները, թանք տեղերը սաղ տարել։ Դու ասի հիմնդ է ես երեխ, հետ մանց է լավաց է։ Այսինքը, եվ որ աղոտք ենք անեմ, երբ եմ պատասխանը ստանեմ ենք, մենք չենք տարել։ Ձերկը ոտկը կծկվում էր ճրշում կամով, ինքը իրան մտացի էստրով էին իմ ճրշում, չապ էք 200-ով 150-ը, չապում էին էտ կանայքար։ Անենց հայրներ անունով վիրաբուժն է սպիտակի, տղաս գնդրանությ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 ու ես կեզանից բատ եմ եղել, ասեց ես գնացել եմ եկեղեցի, հաղորդություն եմ ստացել, վերջում է նրպապան
քահանային խնդրեց, օրհնեց ինձ բժշկություն խնդրեց, վերջը այս կողմիկով, էկ ապում անցավ ու անցավ, լավ զգացի, հետ նա դար ասելա, Արամ ջան, ախր դու հավատում ես դրան մարել քո վրա ազդելա, ինձ վրա չի ազդի, որտեւ ես չեմ հավատում, էլ ասելա, բայց տեղ չհավատալու ինչ կա, ես քեզ փաստ եմ ասում, արի, արի, դու հենց հիմա ասա մեղայ Աստծո, ես հավատում եմ, քեզ գնանք եկեղեցիք անցնի, ինչ ես խոսում ասելա, 38 տարեկան տղա եմ, որ միջեր հիմա չեմ հավատացել, հենց այսօր ասեմ ու Աստված ինձ ներելու է, ասելա, հա, կներ, ինչ արմա, ասեցի, ինչ արեց, ասում, որ չեկան եկեղեցի գնանք, ինձ երբ որ պետք անում, ասելա, ես գնում եմ մոմը բարում եմ, դուրս եմ գալու, իրան թվում է, թե գնաց մոմը բարես, դուրս եկա, ինքը Աստծո չեն չմոչ։